Թատրոն ու մե այդ շփումը հանդիսատեսի հետ որ ավելի ակտիվ է լինում եւ այդ կրակը որ պիտի առաջանա այդ շփումից կոչվում է հոգե մակրազարդում այսօր ցավոք սրտի չեմ կարողանա այսպես պարտորին ասել որ այդ կրակը կա ջերմությունը կա որտեւ ձեզից ամեն մեկի շատ լավ գիտի երբ եք եղել թատրոնում եւ ինչ ներկայացում եք նայել եւ իբրև Սունդուկյանցի ասեմ որ նորից մի քիչ տխրամած են որ այս տարի էլ գեղարվեստական ղեկավար չունեցանք մենք բայց այս կանով հանդերձ նորից ներկայացումներ կան մայրաքաղաքի թատրոններում շրջանային թատրոններում բայց դա քիչ է շատ ես շատ կուզեի որ թատրոնը ամենաակտիվը լիներ ՅՈՒՆԵՍԿՕ-ն ասում է Ռեժենը որ արվեստներից եթե թատրոնը առաջին գա մյուս բոլոր ճյուղերը ավելի առաջադեմ կլինեն այսօր խնդրեմ պատկերը այնպեսին է որ չգիտեմ մյուս ճյուղերը ինչպեսին են բայց թատրոնը մի քիչ ուշանում է դաժան բան պիտի ասեմ թե ինչու այդ անաստված երկրում թատրոնը այդքան ծաղկում է եւ արվեստները իսկ այս աստվազարյալ երկրում հետ է մղվել թե ինչու չգիտեմ ես կան եկեղեցի են կառուցում բայց նորից արվեստը բոլորն դարել է քրեացիոն չնասում է կցորդ է դարել այս բանական այդ համակարգիչները փոխանակ հանճարեղ նկարիչներ ունենք, հանճարեղ երեխաներ ունենք, հավասարը չկա։ Դուք կողքին ապրում եք ու այդ բոլորը չեք տեսնում։ Հիմա գրքի տոնի մասին էին խոսում, քիչ էր ունեմ մի ռեպլիկ ասեք, միգուցե սկսենք կարդալ, այդ համբյուտերը մի քիչ մոռանանք։ Այն որ սենց գիրքը ձեռքիդ բռնում ես, մաժմժում ես, ֆրազան մի քանի անգամ կրկնում ես, այն որ մի դեպուտատ մի ուրիշի շորա պատրում, դրանով մի զբաղվեք։ Փնտրեք լավ բաներ, մեր կյանքում շատ լավ բաներ էլ ա լինում։ Հետո այդ դեպուտատներն ու քաղաքական գործիչները այդքան հետաքրքրություն չպետք է առաջացնեն։ Նրանք են որոշում։ Չէ, ով, մենք ենք որոշում ամեն ինչ։ Ինձ համար տարվա ամենամեծ երևույթը երևի է Սալվադոր Դալիի գործերի ցուցադրություններ, ինչ առումով, ոչ միայն այն, որ ասենք ես մի քանի անգամ գնացի, որտեղ մի անգամ նայելուց դա հերթ մարսելու գործ չէ։ Ինձ ուրախացնում է, ես 3 անգամ եմ գնացել ու 3 անգամ տեսել եմ, որ նույնիսկ հերթական գործի առաջ կարծես հերթը պիտի կանգնեիք, մինչև հերթը տեսածներ, որ դու մոտենայիր հերթական գործը նայելու։ Այդ հետաքրքրությունը եւ նաեւ աչք տակով նայում էի երիտասարդների արկայությունը, ինձ շատ ոգևորեց։ Իհարկե երևույթեր Ջեյմս Ջոյսի Ուլիսեսի թարգմանությունը, ի վերջո պիտի ասենք, որ մենք պարոն Իգիցյան այստեղ ասեց, որ աշխարհը պիտի մեզ հետ հաշվի նստի, չեմ կարծում, որ մենք դեռ շատ ճամփա ունենք, նախ պետություն նորմալ ստեղծենք եւ մարդ քաղաքացի, դրանից հետո աշխարհը մեզ նաեւ մշակութային առումով հաշվի կնստի, բայց որ մենք արդեն ինչ որ հայտեր տալիս ենք աշխարհին եւ ընդամենը կարծեմ 19-րդ թե 20-րդ երկիրն է որ ունի թարգմանությունը Սամվել Մկրտչյանի երկար տարիների աշխատանքը Երևանական գրականության անվանակարգում ներառական եւ թարգմանական գրականությունը պետական աջակցության պատվերով հիմնադրելի նախաձեռնությամբ լույս տեսան շուրջ 8 տասնյակ գրքեր դեկտեմբերը դարձավ մրցանակային ամիս իհարկե մեր մրցանակները ոչ Նոբելներ, ոչ Կոնկոր, ոչ Պուլիցեր, բայց պիտի ասեմ, որ մեծ աշխուժություն էր գրական դաշտում եւ ամենակարևորը պետական հանձնաժողովը քննարկումներով գրականության եւ հրապարակախոսության 2011 թվականի մրցանակը շնորհեց բանաստեղծ Հովհաննես Գրիգորյանին երբեք չներնես հաթե ինչ ասեմ քեզ բանաստեղծությունների Եհովացոյի համար ու կարծիքով մի անգամ այն արժանի ընտրություն, ճիշտ ընտրություն, արժանի մրցանակ Հովհաննես Գրիգորյանի այս հիվանդությունը եւ նրան սատարելու է շարժումը իսկապես մի նախադեպ էր եւ հանրությունը եւ պետությունը եւ մտավորականությունը դեր կանգնեցին Եվ այսօր մենք պիտի արձանագրենք, որ բավական լավ արդյունքներ են գրանցվել։ Ընդ որում Իսրայելում մասնագիտական կլինիկայում շատ գոհ են նաև Հայաստանում անցկացված այդ բուժման արդյունքներից, եւ հույս ունենք, որ հունվարի 22-ին Հովհաննեսը վերադառնա արդեն լիակատար, ուրեմն ապաքինված Աստված։ Գրողների միության աշխատանքը
համակարգված ժամանակացույց ունի, մենք նշում ենք բոլորեն ավանդական միջոցառումները, ինչպես փետրվարի 19-ին գիրք նվիրելու օրը, ինչպես մարտի վերջին մանկական գրականության շաբաթը, ինչպես ապրիլի վերջին երիտասարդ գրողների Ծաղկաձորյան հավաքը, այս տարի մենք միջազգային բնույթ հաղորդեցինք հրավիրելով նաև Վրաստանի երիտասարդ գրողների, ինչպես գիտաժողովները, ինչպես թարգմանչած տոնը, ինչպես նաև այն համաժողովները, որոնք ուղղված են Սփյուռքի օտարագիր և Հայալիր գրողների. Չորրորդ համաժողովը օտարագիր գրողների տեղ ունեցավ հոկտեմբերին, և պիտի ասեմ, որ և համահայկական և միջազգային մեծ հարցակալություն